տալիս, աշխարհի իսկական կենտրոնը Գյումրին է, ուղղակի շատ պետություններ իրենց չտեսնելու կուզանում։ Իսկ իշխանությունները։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, ես հավատում եմ, որ այդ քաղաքը բոլոր շանսերն ունի դառնալու աշխարհի կենտրոնը, ու ոչ թե աշխարհի կենտրոնը դառնալու մեզ համար, ձեզ համար, Հայաստանի համար, այլ բոլորի համար, այդ ժամանակ, երբ բոլորս կհավատանք դրան։ Ես մի խնդրանք ունեմ ձեզ, այ հիմա անդրադառնում եմ իմ խնդրանքին։ Երբ խորհրդարանական ընտրությունների գնալու կլինեք ապրիլի 2-ին, ուզում եմ այն պատվախնդրությունը, այն թասիբը, որ գյումրեցիների ու Շիրակի մարզի մասին առհասարակ ասվում է, այդ ժամանակ այդ թասիբով գնաք ընտրության, ու ոչ թե հիասթափությունը, հուսախաբությունը, նեղսրտությունը, որը եղել է ու նորմալ է, որտեղ դժվար պայմաններ կան, բայց ոչ թե դա ձեզ առաջնորդի, ձեզ առաջնորդի վաղվա օրվա ձեր պատկերացումը, ում դեմքով, ում շուրթերով, ում տեսքով եք ուզում տեսնել ձեր վաղվա օրը, ում եք ուզում վստահել ձեր վաղվա օրը։ Խոստումներ շատ են լինելու, տվեր են ու էլի կտան։ Մենք հիմա, ես ձեզ խնդրում եմ, ոչ թե խոստումներին լսեք, ես ձեզ չեմ խոստանում ոչ մի բան, մի բան եմ խոստանում, մենք լավ գիտենք ձեր տված քվեի գինը, մենք շատ թանկարժեք ենք, թանկարժեք որպես մեզ նվեր ենք դա ընդունելու, մենք հասկանում ենք ձեր տված քվեի արժեքը, որովհետև դա գիտակցված քվեի է լինելու, որովհետև դա լինելու է դժվարություններ տեսած մարդու, բայց միևնույն ժամանակ ապագայի նկատմամբ հույս ունեցող մարդու քվե։ Ուրեմն խնդրում եմ ձեզ, ապրիլի 2-ին երբ կգնաք խորհրդարանական ընտրությունների ու քվեախցիկում ընտրություն կատարելու կլինեք, այդ վստահության քվեն տվեք այն մարդուն, ումից հետո պահանջելու եք, մենք մեր պատասխանատվության գինն ու արժեքը լավ ենք գիտակցում։ Շնորհակալ եմ ձեզ, որ եկել եք այստեղ։ Thank you.